He may be the face I can't forget. Սրանք Ազնավուրի ու իր կյանքի իրական սիրո Ուլլա Տորսելի երկրորդ հարսանիքի կադրերն են 1968-ին Փարիզում։ Շվեդ շիկայերի հետ Լաս Վեգասում նախորդ տարի էին ամուսնացել, իսկ այս անգամ առաքելական եկեղեցու արարողակարգով Աստծո առաջ երթվեցին իրար մասին հոգ տանել մինչև կյանքի վերջ, ու այդպես էլ եղավ։ Իսկ երրորդ անգամ ամուսնացա մի կնոջ հետ, որն այլ մշակույթից էր, ավելի խիստ։ Նրանից շատ բան սովորեցի, մասնավորապես անդուրժողականություն։ Չէի ասի, որ ինձ փոխել է, քանի որ դա բարդ բան է, բայց ինձ ճիշտ գծի վրա է դրել։ Երբ ամուսնացան, Ուլլան 25 տարեկան էր, իսկ Ազնավուրը 42, խոստովանել է կանանց հարցում երբեք խնդիր չի ունեցել, սիրո մասին երգող ու մաչոյի կարգավիճակով երկար շարունակել չէր կարող, փնտրում էր հարազատ մեկին ու գտավ։ Ուլլան նախընտրեց չերևալ տեսախցիկների առաջ, չլուսանկարվել և գլամուրից հեռու լինելով սիրել իր ամուսնուն ու երեք զավակներին՝ Կատյային, Միշային և Նիկոլային։ Հետո միայն Ազնավուրն իր հուշերով պիտի ասեր, որ միասին համատեղ կյանքի և իր կարիերայի քննությունն են հանձնել։ Ինքն առջևից գնացել, կինն իր հետևից, բայց մի տարբերությամբ՝ Ուլլային այդ ընթացքում սովորեցրեց խնդություններ անել։ Ուլլայի շնորհիվ ազատվեցի այն ամենից, ինչն ինձ ստիպում էր հպարտանալ ինքս ինձնով։ Երբ 25 տարեկան ես, նորմալ է, բայց հետո պետք է տարբեր լինել։ Արդյոք Շարլ Ազնավուրը թաքուն սեր չունի։ Տելեսետ ժողի հարցին Ուլլան լռությունը խախտելով պատասխանել է. Ազնավուրի միակ սիրուհին իր աշխատանքն է։ Իրար հետ կես դար ապրեցին մինչև 2018-ի հոկտեմբեր։ Միայն այդ ժամանակ սև հագած շիկահեր տիկին նանկախ իր կամքից հայտնվեց տեսախցիկների առաջ։